Ով է Ժիրար Սեֆիլյանը, կարծում եմ բոլորը քաջատեղյակ են, թե ինչ կտար Ժիրար Սեֆիլյանի ընդգրկվածությունը այդ հանձնաժողովում, կարծում եմ նույնպես ոչ մի կասկածի տեղիք չի տալիս, ես շատ ցավում եմ, որ նա ընդգրկված չի, ես հույս ունեմ դեռ, որ այդ որոշումը կփոխվի, եթե չպիտի ընդգրկվի, նշանակում է, ինչ-որ բաներ պետք է նորից թաքցվեն մեզանից, և դա շատ ցավալի կլինի, որովհետև մենք բոլորս ենք հետաքրքրված և շահագրգիռ, որպեսզի ապրիլյան պատերազմի այդ մութ անկյունները վերջապես բացահայտվեն և մարդիկ իմանան ճշմարտությունը։ Ձեր խոսքում դուք ասացիք, որ եթե չեն ներգրավում Ժիրար Սեֆիլյանին հանձնաժողովի աշխատանքներում, հնարավոր է ինչ-որ բան թաքցնելու նպատակ կա։ Դուք կարծում եք, որ Ժիրար Սեֆիլյանը այն անձն է, որ հենց կբացահայտեր այն ամենը, ինչը որ առաջինը թերևս խոսեց, բայց կբացահայտեր այն, ինչ որ դեռևս գաղտնի է մնացել։ Դեք ես կարծում եմ, որ ճշմարտությունը այնքան դաժան է, որ թերևս խնայում են մեզ մինչև վերջ այդ ճշմարտությունը իմանալուց և իմանալու հնարավորությունից, և այդ պատճառով թե միգուցե խուսափում են Ժիրար Սեֆիլյանից, որովհետև այո, ինչպես դուք ասացիք, նա առաջինն էր, որը բարձրաձայնեց այդ պատերազմի հրեշավոր ծրագրի մասին, և իհարկե վստահ եմ, որ նա շատ տեղյակ է, քաջատեղյակ է, և միայն Ժիրար Սեֆիլյանը չի, և կարծում եմ, որ գիտեք, ոչ միայն այս դեպքում այդ ապրիլյան պատերազմի պատճառները հետազոտելու հանձնաժողովի կազմում նաև նա շատ օգտակար կարող էր լինել բանակաշինության, մեր զինվորներին օրինակ ծառայելու և նույնիսկ ոչ թե տեսականորեն, այլ թերևս պրակտիկ գործողություններում ներգրավված լինելու և ընդհանրապես իր ներկայությունը մեր բանակի կյանքում, և ոչ միայն նրա, կարծում եմ, որ արտախորհրդարանային ուժեր նույնպես կան, որոնք կարող են և պատրաստ են շատերը գիսելու այսօրվա մեր ազգային ժողովի և կառավարության առջև ծառացած բազմաթիվ խնդիրների լուծմանը, իսկ որ խնդիրները անթիվ անհամար են, իսկապես դա գաղտնիք չէ։